Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում իրականացված քրեական վարույթի նախաքննությամբ հիմնավորվել է, որ 2023 թվականի սեպտեմբերի 3-ից Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի հայոց պատմության ամբիոնի վարիչի պաշտոնը զբաղեցրած անձը իր իշխանական եւ ծառայողական լիազորություններն օգտագործելով ստացել է կաշառք։ Մասնավորապես, նախաքննությամբ պարզվել է, որ ուսանողների ընդունելության հանձնաժողովի վրա ունեցած ազդեցությունն օգտագործելու եղանակով քաղաքացու օգտին գործողություն կատարելու, այն է, վերջինիս Երևանի պետական համալսարան ընդունելությունն անխոչնդոտ ապահովելու նպատակով նրա ազգականից պահանջել են նախ 5000 ԱՄՆ դոլար, այնուհետև սակարկության արդյունքում 4000 ԱՄՆ դոլար կաշառք։ Ֆինանսիաների դիգիրեր չէ, եդոմ համասարանի դասախոս կա, չեքներով թորայից ընդունել տան, հասնասպասի բաղաչ եմ ասել, այլում պատասխանը կտամ, հանձնաժողով դրանց եկավ ասացի, 5000 դոլար այդքան դինի, բայց ասեց, որպես դու 4000։ Նախաքննության ընթացքում Երևանի պետական համալսարանի ամբիոնի վարիչին մեղադրանք է ներկայացվել խոշոր չափերով կաշառք ստանալու համար։ Վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել տնային կալանքը։ Քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է։ Վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն դատարան։